Ողջույն բոլորին, բարև ձեզ։ Այսօր ուզում եմ ձեզ հետ խոսել Oriflame ընկերության նոր vegan կանաչ շարքի Botanicals-ի մասին, նկարը էստեղ միտեղ կտեսնեք։ Ուրեմն շարքը նախատեսված է մարմնի և մաշկի խնամքի համար ու իր մեջ ներառում է մազերի համար նախատեսված շամպուն ու կոնդիցիոներ, լոգանքի գել, ձեռքերի համար նախատեսված քսուկ և օճառ։ Հիմա եկեք միասին հասկանանք, թե որոնք են այս շարքի առավելությունները։ Առաջինը, այն ունի 95% բնական բաղադրիչներ։ Botanicals-ը առաջին շարքն է Oriflame-ում, որի տարաները 100%-ով վերամշակված պլաստիկից են։ Այն ունի կենսակայքայվող բանաձև, շարքը ունի vegan բուսակերների ասոցիացիայի սերտիֆիկատ և իհարկե առանց պարաբենների ու սիլիկոնների է։ Botanicals-ում պարունակող 8 հանքանյութերը, որոնց առանձին ազդեցությունը այստեղ կլինի, ուղղակի անփոխարինելի են մեր մաշկի ու մազերի առողջության համար։ Եթե փորձենք ամբողջացնենք ու իմի բերենք, Botanicals-ի այն շարքն է, որտեղ ներկայացված են Oriflame ընկերության գաղափարախոսությունը, փիլիսոփայությունը, ցանկություններն ու մոտեցումները, ամեն ինչ բնությունից, ամեն ինչ բնության ու մեր առողջության համար։ Փորձեք անպայման գրեք ձեր կարծիքները չաթերում, կայքում, ձեր բոլորի կարծիքները շատ կարևոր են մեզ համար։